Եվ որ ես անկատ ասում եմ արևմուտք, նաև մեր պարագայում Թուրքիան, հա, էս է խնդիրը, մեծ Բրիտանիան եւ ԱՄՆ-ն ու իրանք նաև էս ամեն ինչում, այսինքն մասնակցություն ունեցել են, նույն այդ ցանցը շատ բարդ գործող է, մենք երբեմն, այսինքն ես որպես գիտական աշխարհի ներկայացուցիչ, ինձ դժվար է հիմա դետալ առ դետալ ասել, այս ցանցը ոնց է աշխատում, որովհետեւ ասենք թուղթամաս չկա իմ սեղանին, բայց ինչ անուղակի վկայություններ որ կան, տեսական եզրահանգումներ, ինքը ոնց որ կոնսորցիումի պես գործի։ Օրինակ նույն տեսեք Հայաստանում այդ երկիր քանդող sense ասած ծրագրերի վրա մի քանի դեսպանատներ են բաներ տվել, գրանտեր, ու դա մենակ ասեն չի Ամերիկան կամ Մեծ Բրիտանիա չի, ու ոչ ոք փորձ հասկան, լավ, այդ երկրները ինչ բան ունեն, բայց մենք չենք կարող ասենք իրանց ներքին խոհանոցում այդ ոնց որ futures-ների ու պարտականությունների ակցիաների բաժանումը ոնց է, բայց այն, որ Թուրքիան այդ ՆԱՏՕ-ն է, որ առանց Թուրքիայի իրանք այստեղ ռազմական ոչ մի ներկայություն չեն կարող ունենալ, ու առանց Թուրքիայի Ռուսաստանը կարա հայտնվի նեղուցներում, եթե այսօր Գյումրիում է, կարա հայտնվի Բոսֆորում ու Դարդանելում, այդ հստակ կա։ Ավելին, մենք, ասենք, միշտ եմ ես ասել, բայց 2021 թվականի փետրվարին մենք սա կենթանի տեսանք։ Երբ որ ով հանդես եկավ ռազմական հեղաշրջման փորձի դեմ, ամենակոշտը Թուրքիան։ Այսինքն, եթե օրինակ նման բան լիներ, արևմուտքը բացի, չգիտեմ, այն ինչ որ հիմա Ռուսաստանի դեմ է անում, հա, դրանից բացի ինչ կարաներ, ասենք մի երկու ռուսական մասշտաբի հետ համատես մի երկու խեղճուկ կրակ, ասենք օլիգարխներ, եթե ասենք դրանց հաշիվները սառեցրեց, այս այն, ասենք մի հատ չգիտեմ, չթողես որ ներկրում լինի ԵՄ-ը, լավ պրծա հետո, բայց միևնույնն է հեղաշրջումը կլիներ, ասենք իրանք ինչ կարող են անել ռազմական ճանապարհ, ոչինչ, իսկ Թուրքիան կարա։